Բարև ձեզ, ես Բակուր Բեկ-Քալանթարյանն եմ, ծնվել եմ Երևանում, 29 տարեկան եմ։ 11 տարեկանում ընդունվել եմ Սպայի տան երաժշտական դպրոց, այնուհետև ավարտելով ընդունվել եմ Պետական կոնսերվատորիայի վոկալ դասական բաժին, Նոնա Մելքումովայի դասարան։ Երրորդ կուրսից մեկնել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մասնակցելու ամենամյա համաշխարհային մրցույթ փառատոնի, The World Championship of Performing Arts, որտեղ արժանացել եմ Grand Prix մրցանակին ամենաբարձր։ Կնքելով 4 տարվա պայմանագիր մնացել եմ այնտեղ եւ ունեցել եմ մեծ հաջողություններ, համերգներ, նաեւ նկարահանել եմ մի տեսահոլովակ եւ մի քանի ձայնագրություններ ունեմ։ Երկի ասպարեզում իր հաջողությունների համար Բակուրը երախտապարտ է մորը։ Բակուրը հաղթանակներ շատ է ունեցել, ճանապարհներ շատ է անցել։ Այսօր երկի ճանապարհը նրան բերել է Հայաստանի ձայն։ 9 տարի բացակայելով Հայաստանից վերադարձել եմ ընտանիքիս մոտ եւ ուղղակի ժամանակը համընկավ The Voice-ի երկրորդ նախագծի սկսմանը։ Ես ներկայանալու եմ ավելի կլասիկ ոճում, դասական։ Ցանկանում եմ մասնակցել այս մրցույթին, որովհետև Հայաստանում մեծ ճանաչում են ստանում մասնակիցները։ Ինչու՞ չէ, նաև ուզում եմ հաղթել։ Իհարկե մրցույթ է, պետք է ձգտես մրցության եւ մրցության արդյունքում պետք է ձգտես հաղթանակի։ Բոլոր մասնակիցներին մաղթում եմ հաջողություն, չընկճվեն, չհուզվեն։ Սպասելիր, չէ՞։ Ես նոր հասկացա, որ Քրիստինե Պեպելյանը շատ ճիշտ ուղու վրա է եւ ստրատեգիկ շատ ճիշտ երկիչներ անտրում։ Շնորհակալ եմ։ Բայց միևնույն է, Քրիստ ջան, իհարկե քեզ շատ ենք սիրում, բայց երկում են ավերջում է երկում։ Ձեր անունը չեք ասի ներողություն։ Ձեր անունը կասեք։ Բակուր Բեկ-Քալանթարյան։ Բեկ-Քալանթարյան։ Այո։ Բակուր։ Այո։ Բեկերից եք, հա՞։ Սերում։ Հաճելի է շատ։ Դուք որտեղից եք։ Երևանից։ Երևանից եք։ Քանի տարեկան։ 29։ Հրաշալի տարիքի, այսինքն ձևավորված ձայն ունեք արդեն։ Սովորում եք։ Սովորել եմ կոնսերվատորիայում
Եվ դասական վոկալ մայեստրո Վահան Միրաքյանի մոտ եմ սովորել Լոս Անջելեսում։ Շնորհակալություն։ Հավանեցի ձեր կատարումը, շնորհավորում եմ։ Մոդուլացիայի ժամանակ կորցրի քան օտան։ Երևի։ Նախ այն մարդիկ, որոնք որ ընտրված են իմ թիմի համար, դեռևս չկար այս ձայնը։ Իսկ մենք բոլորին հայտնի է, որ պիտի ընտրենք տարբեր ժանրեր մեր թիմում ունենալու համար, որպեսզի բոլոր առումներով կարողանանք ներկայացնել մասնակիցներին։ Ես ուրախ եմ, որ դուք կաք իմ թիմում։ Վստահ եմ, որ այս տեսակ խոչընդոտներ բնականաբար բոլորիս հետ լինում են։ Բեմում շատ անկանխատեսելի տեղ է բեմը, որ շատ բան կարող է պատահել։ Մենք երբեմն մեր 100 տարվա երգերի խոսքերը կարող ենք մոռանալ բեմում ու ոչ մեկ չհասկանա, թե ոնց է այդ հնարավոր, բայց այդ հնարավոր է, ուղղակի չես հիշում ու վերջ, մոռանում ես ինչ-որ բան։ Այնպես որ կարևորը հետագայում իհարկե հավաքվեք, որովհետև անկեղծ ասած, ինչքան էլ որ ես լիրիկական ու մեղմ երգեր եմ երգում, իրական կյանքում ես կարող եմ նաև այդպիսինը չլինել։ Ու այդ դիսցիպլինան կարծում եմ, որ շատ կարևոր կլինի։ Ես ուրախ եմ, որ դուք եք։ Դասը սկսվել է։ Ես ուրախ եմ։ Ես էլ եմ ուրախ։ Բարևորում ենք ձեզ։ Բարևորում ենք։ Շնորհակալություն։ Բրավո։ Հզորանում եք դուք Քրիստինե Պեփելյան։ Ես չունեի այս տեսակ ձեն։ Այս ձայնից պետք է լիներ։ Ինչ կարծիքի ես, Շուշան։ Հետաքրքիր բան ասես։ Ես ուրախ եմ, որ Քրիստինեի թիմից եք այսուհետ։ Կարգում եք Հայաստանի ձայնի նախագծի շարունակության փուլերում։ Առայժմ։